Հայաստանում քաղաքական ճգնաժամը շարունակվում է։ Նրանք փորձում են կտել, որ իբր թե քաղաքական ճգնաժամը հանգուցալուծվել է ընտրություններով 21 թվականի, ոչ եւ այն ժամանակ եմ ձեզ ասել, կանխատեսում էի եւ հիմա բոշտերն են տեսնում քաղաքական ճգնաժամը չի հանգուցալուծվել։ Հակառակը, այլ ավելի խայտառակ վիճակում ենք մենք գտնվում։ Հայաստանին այլ ավելի խորը մցրել են շշի մեջ, հասկանում եք, եւ քաղաքական ճգնաժամը շարունակվում է։ Մի շարք էլի այդ թեզերի մեջ էր պարոն Մարուկյանը խոսում, խնդալու է, չէ, որ մարդ, որը Նիկոլին ասում էր պարտության սիմվոլն է, հիմա Նիկոլի արտաքին քաղաքական ու ներքին քաղաքականությունն է փորձում արդարացնել, դե դա դնում է մի կողմ երկրորդը, ուրիշ բան սпасելու էլ չի, բայց սпасելիքները, որ ձևավորում են իբր թե անդիմությունը պետք է դառնա կոնստրուկտիվ, ինստիտուցիոնալ, դա բանա չէ, Գրաշալոմանովնի ստոյդ ռուսի ասած, որովհետև դա խնդալու է, ինչ ինստիտուցիոնալ աշխատանք այն դեպքում, երբ որ Հայաստանում չկան ինստիտուտներ ժողովրդի։ Ընդքան անդիմությունը ո՞նց կարա զբաղվի ինստիտուցիոնալ աշխատանքով մի պետությունում, որտեղ ինստիտուտները բնաջնջվում են կամ բնաջնջված են արդեն, որտեղ չկա ինստիտուտ, կամ դերասանի մի կլոունի ցիրկ, դա Նիկոլ Փաշինյանն է։ Այսինքն Հայաստանում ինստիտուտներ չկա, բոլորը տեսնում եք, որտեղ ինքը ուզում է քիթը խոթումա, ցանկացած տեսակի դաժը ֆորմալ, այսպես ասած, անկախ մարմիններ գոյություն չունեն, Հայաստանում ինստիտուտներ չկան, Հայաստանում քայքայված է դիվանագիտական ծառայությունը, Հայաստանում քայքայված է հատուկ ծառայությունը, Հայաստանում քայքայված է պաշտպանական հաստատությունները, բան Հայաստանում քայքայված է պետական կառավարման համակարգը։ Ու այս ընդհանուր բարդակի մեջ անդիմությունը պետք է սպիտակ կոստով գան, ասի, ես ինստիտուցիոնալ աշխատանքով եմ զբաղված։ Ինքն էս տեսակ հիմարություններ արտաբերելով մարդկանց ինչ աստիճանի հիմարի տեղ պետքա դնել, որ մտածել, որ ես կտերը պետքա աշխատեմ։